Շնորհակալություն հարցերի համար։ Իրականում մի քանի հարցեր կան, որոնք որ ես կուզեմ մեկ անգամ ես բարձրացնենք, իր հետ վիճենք, վիճաբանենք, բայց հասկանանք շփակություն և ըստեղ ես դուրս գանք բոլորս մի կարծիքով, դուրս գանք տարբեր կարծիք։ Իմաստ չունի, եթե մենք հավաքվում ենք պրոստը կարծիք հայտնելու և գնալու, պետք չկա դնենք, որ հավաքվեցինք, խնդիր լուծեցինք։ Ես դեն չեմ ուզում հասկանանք իրականում, պայմանավորվենք ձեր ասած ու գնանք աշխատելու ամեն ինչ մեր ուղղությամբ նույն կետին հասնելու համար։ Հարց առաջինը, Հրազդան ջեկի մազով, հենց հարց եք բարձրացնում ինձ համար ցավագին, որ ես չգիտեմ այս մասին բարձրացնում թե չէ, այսօրվա դրությամբ, Գազպրոմ Արմենիան, նորից խոսենք լավնա թե կամ հավատ թողեք մի կողմ, ներդրել է 500 միլիոն դոլար Հայաստանի Հանրապետությունը, կառուցել է Հրազդան 5-րդ բլոկը, վնասով աշխատում, ինչի որովհետև չենք ապահովում համապատասխան տարիֆը և համապատասխան քանակը, ով է մեղավոր, դեռ 2009 թվականից պետք է կառուցվեր 3-րդ գիծերան Արմենիա, որպեսզի արդարացվեր։ Այսօրվա դրությամբ 100 միլիոն վարկը Գազպրոմ Արմենիայի վրա նստած, չգիտենք ինչ անենք։ Եթե փորձում ենք գազի մետ առանձին լուծենք տալիֆը հասկանանք, եթե մենք այդ հարցերով դիմել ենք հանձնաժողովին, քննարկումներն անում ենք, կարծիքը գիտեք հանձնաժողովի, հասկանում ենք հանձնաժողովի դիրքորոշումը, բայց չեմ կարող այդ գինը անսահմանափակ բարձրացնել, բայց արվել է էսի, արվել է մի նպատակով, հետո կուտակվել է, հիմա ձեր ասած հետաձգենք, սա հետաձգում ենք, հետո միադառնում ենք մեծ գրոս, որի տակից ոչ ոք դուրս չի գալու, պետք է մի օր նստենք, նայենք ճշմարտության երեսին ու գնանք առաջ։ Հակառակ դեպքում մենք փորձում ենք այս ամենին չտեղափոխենք մեր սերունդների վրա, ավելի բարձրով, այսօր չենք կարող, իսկ վաղը կարողանալու ենք։ Իսկ 20 տարի ինչ էինք անում, նորից եմ ասում, գիտեք անդրադարձ սպասում ենք, որ վաղը հրաշք կլինի։ Ժողովուրդ բերեք մեզ ռեալ նայենք իրար հետ միասին, ինչ ենք ուզում, ինչ ենք ուզում, ես դրա համար եմ ասում, մենք խնդիրները դնենք, լուծենք իրար հետ, չտեղափոխենք, ժամանակը տեղափոխելու ավելի բարդացնում ենք, նոր նշվեց, այո, այսօր չանեմ, վաղը անեմ, երկու անգամ թանկ եմ անելու, երկու անգամ ավելի մեջ, վթար կունենամ, ավելի մեծ կորուստներ եմ ունենալու։ Դրա համար Հրազդանի ջեկի մասով կարող եմ ասել, այստեղ մի հատ այնպես մեծ 5-րդ բլոկի մասով, այնպես մի հատ մեծ բարդ պրոբլեմի մեջ ենք, որպեսզի կգտնում եմ, ես հրավատությամբ մնացել է 100 միլիոն վարկ, ես չեմ կարողանում, ամեն տարի վարկի տոկոս եմ տալիս, չեմ կարողանում Գազպրոմ Արմենիան փակի այդ վարկ, որովհետև Հայաստանի Հանրապետություն չի ապահովում, նա աշխատում է տարին մի ամիս, երկու ամիս, երբ որ ատոմակայանը կանգնեց, նա պետք է աշխատել Իրանը ուղարկել հոսանք, որպեսզի մոշտեց նա աշխատել, չի գնում, որովհետև գիծը չկարոցվեց, գիծը պետք է կարոցվեր 2009 թվականին, ես պարզ խոսում եմ ամեն ինչի մասին, պրոբլեմների, կուտակված են, բայց տեսա ամեն ինչը մնացել է, հիմա ասում են Գազպրոմ, Գազպրոմ, գերշահույթ, ի՞նչ գերշահույթ, գեր վնասներ, ոչ ոք չի ուզում հասկանալ, ճիշտ է, մայքենենք մենք ճիշտ խոսալու ես ամեն ինչի մասին, դրա համար 5-րդ բլոկի մասով այսպիսի ծանր կատաստրոֆիկ ավելի վատ վիճակա ֆինանսական առումով, այսինքն դեռ մենք ունենք համակարգը, ունենք արտադրությունը, ունենք ձեր ասած գործունեությունը, որ կարա այսօր սա ապահովի և ինքներ արդարացնի և չի արվում աշխատում, նստել ենք 12 ամսվանից ամսուկես աշխատելով, կարող ենք բիզնեսը իրան արտահայտել, ոչ, վնասը, այսպիսի վիճակ։ Կորուստների արտականացման մասով, ուրեմն կտկնում եմ ձեզ, դուք ասում եք ֆիքսեցինք, այո, մենք գալիս ենք, խոսում ենք ու գնում ենք, կորուստերի հասում ենք, 5% չեն կտանք, 2% կտանք, այսքան չենք տա, այս ծախսը չենք տա, ասում չենք տվել, չենք արել, ներկա պահին, կամ բաներ կային, որ ադմինիստրացիան մենք արել ենք, ես չեմ թարցնում, երբ որ 96-97 թվականին ծրիկան վարձոնպետ էի աշխատում այդ ժամանակ, ունենք ԳԳՄ-ն, որտեղ 30% կորուստ էր, այդ թվում գողություն, լիքը, այդ թվում լավ գիտենք ով էր գողանում, ոնց էր գողանում, այսօր այդ համակարգը դրա համար եմ ասում, 30 դարձել ենք 1.5% ուչոտով, ու կը շատ տեղի ձեր ասած մեզանից են օրինակ սովորում բաշխման համակարգը ոնց պետք է աշխատացնել, աշխատանք է սա, գրի գնահատենք սա, փոխադրման համակարգում նորից եմ ասում, պրոբլեմներ կան, հիմա ինչ վերաբերում է հեռանկարային առումով, փաստացի 20 միլիոն խորանարդ մետր, 1% դա կազմում 2 միլիարդի, մենք այդքան խնայել ենք, և այդքանով էլ բարձրացրել է մեր սպառումը կոպիտ, այսինքն մենք չենք վճարում, այսինքն դա 20 միլիոն դեղ 200-ից ենք բարձրացրել, այսինքն իրականում զգացել ենք մոտ 20 միլիոն խորանարդ մետրի փաստացի կորուստի նվազեցում, այն գազը, որը որ 25 ատմոսֆերով գազը ծագից կգնա, պատկերացնում ենք, տարի 12 ամիս ու գնում է, ոչ մոտի կանում ես, ոչ տեսնում ես, թափում, այսօր կարողացանք դրա դիմաց դառնել և իջացրեցինք։ Մեքենաների թիվ, աշխատողների կրճատում, մեքենաների թիվ, ուրեմն այս ռվադրությամբ ֆիքսված է այն քանակը, որը այս հանձնաժողովը սահմանել այն թիվը, որը որ բյուջետային կազմակերպություն հասնում թիվը, ասենք արտարոց բան չկա, ինչ վերաբերում է ԳԳՄ-ի ծախս, տեխնիկական սպասարկման մեքենաների ընդհանրապես
ապահովված են 40 տոկոսով։ Ինչի նորից գալիս ենք, այդ տեխնիկան դա նորից ընթացիկ ծախսեր անելու համար է, ստրայցելի տեխնիկաների մասն ենք ուզում։ Չունենք այդ տեխնիկան, չունենք աշխատողը, չունենք հումնյութը, չենք անում։ Բարձր ասում եմ ձեզ, ապահովացում այդ տոկոսով, բացեք նորմալից, նորից կասեք նորմալից լինա, չկա տես բան, կա այս մեծ հասկացություն։ Եթե մենք դա չենք անում, ինչ պետք է անենք, ուրեմն պետք է պատվիրենք մեկին, և կապ նորոգումը, և ընթացիկ նորոգումը, սա արդեն պատվիրում ենք ուրիշին, ինչի չենք ուզում էժանանենք, տվենք մարդը, տվենք նյութը, տվենք տեխնիկան, առանց պատվիրելու այդ կազմակերպում, մենք ընթացիկ անենք մեր սեփական ուժերով, որը կեժանացնի։ Ինչ վերաբերվում է աշխատակիցների կրճատումներին, բարձ ձեզ ասում եմ և կամ, մենք այսօրվա դրությամբ մի հատ զրոն քաշենք, հասկանանք ճիշտը որն է, ու ես խոստանում եմ, բոլորը կստորագրենք ու կանենք այդ ուղղությամբ այդ աշխատանքները։ Այսինքն դրա համար մենք հիմա ասում ենք, մենք ասում ենք 6900, եթե հիմա տակ, այսօր ես ստարտը դնեմ, ասում ենք գործի կգնեմ, ամբողջ ծավալով անեմ։ Խոստանում եմ 5 տարի հետո 1000 հոգի կրճատեմ։ Խոստանում եմ մյուս 5 տարի հետո եւս 1000 հոգի կրճատեմ։ Բայց ես ինչի՞ս կրճատեմ, երբ որ լա դեր զրո բան, իմ զրոն չեմ քաշել։ Իմ անձնաժողովը 1 տարաձայնությունս մեկը դա է։ Մենք ասում ենք մեթոդիկայով մենք փոխեցինք կարգը, փոխեցինք մեթոդիկայով հաստում էր 2400, ինքը փաստ է ինչ ասում, ես ասում փաստ է սովորությամբ չեմ արել, բաներ կան, խնդիրներ կան, չի տրված, մեղրիեմ գազաֆիկաստում մարդ չունեմ, ես ընթացքում վերջին 6 տարվա 83000, 100000-ի մոտ ես բաժանորդ եմ թողակել, ինքը չի տվել դրա համար հսկի և այլ և այլ և այլ նյութերը, սա բողոքելու համար չէ, ներկայացնում պատկերը։ Այսինքն աշխատակիցներին ես բոլոր հարցերը ուզում եմ ձեր հետ միասին ֆիքսեմ, որ դուք ասում եք կորուստի ծրագիր ունեմ, դուք ասում եք ես սիրով կընդունեմ, իր հետ միասին կասեմ, կամ կբացատրեմ ձեզ, որ դուք կներեք, ճիշտ չեք մտածում մասնագիտական առումով, կամ ես կընդունեմ, ասում շնորհակալություն ձեզ, իրականում եմ ասում, առանց բաց այդ ասուլիսներով կանենք, խոսենք, լսենք իրար, որոշումը կայացնենք, գնանք առաջ։ Ինչ վերաբերվում է գազալցակայանների հաշվիչներին, աշխատանքին և այլ և այլ, գազալցակայանները ուրեմն կրկնում եմ, ցանկացած Հայաստանի Հանրապետությունը տարբերվում է այլ երկրներից, որտեղ Հայաստանում նույնիսկ ես մի հատ օրինակ բերեմ, չգիտեմ ժամանակ ունեմ թե չէ, երբ որ գալիս եմ եւ ես փորձում եմ հպարտանալ մեր աշխատանքը համակարգի հաշվառման, որակի եւ կապված, ասում չկա մի հատ գազի կարելքա, որ վարդի վրա այդ հաշվի չլինի դրած, դուք ակեն կարիս ձեզ, չկա տես բան, Գազպրոմ ամենը, եւ ինքը մի անգամ մարդիկ են եկել Տարյան մեր զոհերի հիշատակի եղերնում այցելության, ընդեղ տեսան գազը վարում, փորձեցին ես բաստեղի ոնց ա գնում, տեսեք իջացրեցի ներքև հաշիշկար ցույց տվեցի, զարմացան, հարց ինչու՞ն է կայանում, ագեն գազալցակարները միշտ ունեցել են հաշվառումը Գազպրոմ Արմենիայի կողմից, չկա տենց հասկացողություն, ընդ որում ունենք ոչ միայն մեխանիկական, այլև էլեկտրոնային ճշտիչներով պարտադիր կահավորված, պարտադիր, այդ խնդիրը Գազպրոմ Արմենիա սպառող սահմանազատման կետում միշտ եղել է, կա եւ մենք խնդիր չունենք։ Ձեր հարցը, եթե միգուցե վերաբերվում է մեքենաների վաճառքի մասով, դա մեր խնդիրների մեջ չի գտնվում։ Գազի գնի վերանայման հետ կապված ակենք այստեղի միգուցե նորից նույն հարցից աստեղ կայանում, որը թանկացնենք, որը ժանաստենք։ Մենք այսօր բերեք քննարկենք մարժայի հարցը, ավարտենք այս խնդիրը, ու աստենք երկրորդ հարցը, կառավարություն դիմենք, այստեղ խոսանք, ասենք բերեք եսի չտանք, եսի տանք, դա արդեն ուրիշ հարցադրումներ է։ Գազի ներդրումները հետաձգել մի տարի եւս, պատասխանեցի, այսպես ամեն տարի հետաձգել ենք, ունեցել ենք այս պատկերը, որը բոլորիս համար բարձրացում ենք։ Էլի հետաձգենք, ավելի վատ պատկեր ունենք։ Ես առաջարկն արեցի, եթե դուք ուզում եք մի տարի ա, ֆիքսենք հիմա 10 տարվա կտրվածքով համաձայն են, ֆիքսեցին 10 տարվա 61 միլիարդով, X միլիարդով, որը վերկանք մենք համաձայնության, հասկացանք սա է ճիշտը, այդ ժամանակ կարանք ես տարի չանենք, երկու անգամ բաժանենք մյուս տարի, հնարավոր տարբերակը, բացառված չի, ճկուն ընդունելի տարբերակը, կարանք քննարկենք։ Շնորհակալություն, պարտավորության պարոն Սարգսյան։